Այսօրվա իմ խոսքը շատ հետաքրքիր է, շատ կարճ է լինելու համատած մյուս ծառայություններին, բայց շատ դիպուկ է լինելու, վստահ եմ, որ Սուրբ Հոգին խփելու է 10-ին։ Աստծո խոսքը շատ զորավոր է, Աստծո խոսքը զորավոր է բերդեր քանդելու, գիտեք, կան շատ բերդեր, կառույցներ մեր կյանքի մեջ, որ սատանան կառուցել է, որ մենք ենք կառուցել, եւ Աստծո խոսքը ի զորույա քանդի այդ ամեն ինչը մեր կյանքի մեջ։ Ինչա պետք դրա համար, քեզ պետք է դրա համար ուշադիր լսել, որպեսզի ոչ մի նախադասություն, ոչ մի միտք բաց չթողնես, որպեսզի թույլ տաս, որ Սուրբ Հոգին սկսի աշխատել քո սրտի մեջ։ Եվ այսպես, այսօրվա թեման կլինի անուղելի սխալներ, որոնք կտանեն դժոխք։ Մենք գիտենք, որ դժոխքը ու դրախտը դրանք ռեալ վայրեր են, որտեղ որ կան հոգիներ, ոմանք Աստծո թագավորության մեջ են, ոմանք դժոխքում են, ոմանք դրախտում են, Աստծո թագավորության մեջ էսի նկատի ունեմ դրախտում, եւ գիտեք, կան հոգիներ, որոնք դժոխքում են, եւ Աստված ամեն կերպ ուզում է, որպեսզի ոչ մեկ չգնա դժոխք, որտեղ դժոխքը ռեալ է, դժոխքից չկա ուրիշ ճանապարհ, ուրիշ փրկություն, դժոխքը վերջնակետն է, որը որ գցվելու է կրակի լճի մեջ, եւ դժոխքում ներում չի լինի, դժոխքում էլ չի լինի ոչ մի բան, որ կարողանա քեզ փոխադրել, ոչ ծանոթներ, ոչ ֆինանս, ոչ մի բան, դժոխքը մի վայր է, որտեղ Աստված չկա, որտեղ խավար է, եւ Հիսուս ասում էր, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտում։ Դրա համար Աստված ուղարկեց իր որդին, որպեսզի պատմի այդ ճշմարտությունը եւ մարդկանց կանգնեցնի այդ ճանապարից։ Եվ փառք Տիրոջը, որ ես ու դու լսեցինք մի օր այդ խոսքը եւ մեր ճանապարհը փոխեցինք ապաշխարության միջոցով ու գնացինք այդ ճանապարհով, որը մեզ կտանի դեպի երկինք։ Իսուս ասաց, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը, ուրիշ ճանապարհ չկա, ուրիշ ճշմարտություն չկա, եւ ոչ մեկ չի գա հոր մոտ, եթե ոչ իմ միջոցով։ Եթե դու այսօր իմ հետ միասին ընդունել ես Իսուսին, որպես քո կյանքում Տեր ու Փրկիչ, դու նրան ասել ես այո, եւ այդ այոն քո կյանքն է փոխել։ Մի բառ, բայց կան բառեր, որ տանեն դժոխք, կան սխալներ, որոնք կարող են ճակատագրական լինեն։ Գիտեք, կան սխալներ, որոնք ուղվում են մարդու կյանքի մեջ։ Կան սխալներ, որոնք մարդը զգում է, որ սխալ է, փոխում է իր այդ սխալը, խոստովանում է միգուցե, փոխում է իր միտքը, եւ այդ սխալը ուղվում է, բայց կան սխալներ, որոնք չեն ուղվում։ Եվ այդ սխալի մասին ես այսօր ուզում եմ խոսել, որ ոչ մեկ հանկարծ մեզանից չգտնվի, որևիցե մեկը, որ հանկարծ մնա այդ նույն սխալի մեջ, որտեղ դա կարող է ճակատագրական լինել մեզ համար։ Եվ դա Աստծո կամքը չի, Աստծո կամքն է, որպեսզի մենք բոլորս լինենք ազատագրված, փրկված, արդարացված Իսուս Քրիստոսի անունով։ Եթե համաձայն ես, ասա ամեն։ Ամեն։ Եվ այսպես Ղուկաս ավետարան 16:20, մենք այս վերջերս խոսել ենք այս համարի վրա, բայց ես ուրիշ կողմից եմ ուզում մոտենալ սրան։ Ես ուզում եմ մի պատմություն պատմել, այս պատմությունը դուրս է եկել մեր Տեր Իսուս Քրիստոսի շուրթերից, եւ գիտեք, Իսուսը ոչ մի բան չէր խոսում ուղակի, ինչ որ ասում էր, նա գիտեր, ինչ որ տեսել էր, նա էր պատմում, ինչպես ինքը վկայեց, ինչ որ գիտեր, նա էր ասում, ինչ որ տեսել էր, հոր մոտ նա էլ անում էր։ Նա ուղղակի ալեգորիաներ չէր խոսում, իհարկե նա խոսում էր առակներով, բայց կար պատմություններ, որ ռեալ էին, եւ Հիսուսը խոսում էր ռեալ պատմությունների մասին։ Տվյալ պարագայում այս պատմությունը, որ Հիսուսը պատմեց, սա ռեալ իրական պատմություն է, եւ ես կարծում եմ, որ մենք շատ բան ունենք այս պատմությունից սովորելու, շատ բազում հարցեր, որ մարդու մտքի մեջ ծագում է, նրա սրտի մեջ ծագում է, այս պատմությունով վերջնակետ է դրվում բոլոր հարցերին։ Ամենակարևոր հարցերից մեկն է սա կյանքում, որտեղից է մարդը եկել եւ ուր է գնալու, սա է ամենակարևոր խնդիրը, կա կյանք մահից հետո թե չէ, եւ Իսուս Քրիստոսը եկավ այս աշխարհ ոչ թե ուղղակի իրար ասելու սիրեք զմիմյանս, ոչ թե ուղղակի ինչ-որ օրենքներ տարու, այլ ասելու մի գնացեք դժոխք, եւ Աստված հրավիրում է ձեզ իր թագավորության մեջ։ Ամեն, սա էր նպատակը Իսուս Քրիստոսի գալու, նա վերցրեց մեր մեղքը իր վրա, եւ ամբողջ մարդկության մեղքը վերցրեց իր վրա, որպեսզի մեզ տեղափոխի իր թագավորության մեջ։ Ես ուզում եմ այս պատմությունը կարդալ, որը դուրս է եկել Իսուսի շուրթերից, եւ չկա մի բառ, չկա մի արտահայտություն, որը ուրճեցված լինի Իսուսի կողմից, կամ ուղղակի Իսուսը պատմեց վախեցնելու համար, կամ ինչ-որ հեքիաթային բաներ պատմեց։ Իսուս ասեց, ես եմ ճշմարտությունը։
Նրա շուրթերից շուրթերին ոչ մի սուտ չկար։ Նրա խոսքերը 100%-ով ճիշտ էր։ Եվ այսպես Ղուկաս ավետարան 16-րդ գլուխ 20-րդ խոսքից ես ուզում եմ կարդամ ամբողջությամբ այս պատմությունը 19-րդ խոսքից։ Խնդրում ուշադիր լսիր։ Իսուսը պատմում էր. Մի հարուստ մարդ կար։ Եվ շատ ազնիվ ծիրանի ու բեհեզ էր հագնում։ Եվ ամեն օր փառավոր զվարճություն էր անում։ Պատկերացնու եք, ամեն օր փառավոր զվարճություն էր անում։ Մի աղքատ մարդ էլ կար անունը Ղազարոս, որ նրա դրան մոտ գծված էր խոցերով լիքը և ցանկանում էր իրեն կշտացնել այն փշրանքներից, որ հարուստի սեղանից ընկնում էին։ Այլև շներն էլ գալիս էին և նրա խոցերը լիզում էին։ Եվ եղավ, որ աղքատը մեռավ, և հրեշտակները տարան նրան Աբրահամի գոքը, հարուստն էլ մեռավ և թաղվեցավ։ Եվ դժոխքում, մինչ տանջանքի մեջ էր գտնվում, իր աչքերը բարձրացրեց, հերվից Աբրահամին տեսավ և Ղազարոսին էլ նրա գոքում։ Եվ նա աղաղակեց և ասեց, հայր Աբրահամ, ինձ ողորմիր և Ղազարոսին ուղարկիր, որ իր մատի ծայրը ծրչե ջրով և իմ լեզուն հովացնի, որովհետև այս կրակի բոցի մեջ տանջվում եմ։ Աբրահամն էլ ասեց, որդիակ, հիշիր, որ դու ընդունեցիր քո բարիքը, քո կյանքում, և նմանապես էլ Ղազարոսը չարչարանքները, և հիմա սա այստեղ մխիթարվում է, իսկ դու տանջվում ես, և ի վրա, այսինքն սրա հետ միասին, մեր և ձեր մեջ անդունդ է հաստատված, որ այստեղից ձեզ մոտ անցնել ուզողները չկարողանան, և ոչ էլ այդտեղից մեզ մոտ անցնեն։ Եվ ասեց, ուրեմն աղաչում եմ քեզ, հայր, ասում այս հարուստ մարդը, որ դժոխքում է, որ դրան, այսինքն Ղազարոսին, ուղարկես իմ հոր տունը, որովհետև ես 5 եղբայր ունեմ, որ նրանց վկայություն տա, որ նրանք էլ չգան այս տանջանքի տեղը։ Աբրահամն ասեց նրան, նրանք Մովսեսին ու Մարգարեներին ունեն, թող նրանց լսեն։ Նա էլ ասեց, ոչ հայր Աբրահամ, այլ եթե մեռելներից մեկը նրանց մոտ գա, կապաշխարեն։ Եվ նրան ասեց, Աբրահամ ասեց, եթե Մովսեսին ու Մարգարեներին ականջ չեն դնում, չեն էլ համուզվի, եթե մեռելներից մեկը հարություն առնի։ Եվ սրանով վերջացավ այս պատմությունը։ Ես ուզում եմ քեզ մի հարց տալ։ Լսեք, այստեղ գրված է, որ երկուսն էլ մահացան, գիտեք, մահանում են բոլորը, բայց կարևոր այս ֆիզիկական մահը չի, կարևորը հոգևոր մահն է։ Ամենակարևոր հարցը սա է, ինչ է լինելու մահից հետո մեզ հետ։ Եթե մահից հետո ոչ մի բան էլ չի լինելու, ուրեմն խեղճ են այն մարդիկ, ովքեր միայն այս կյանքի մեջ են հուսացած Աստծուն։ Բայց Աստծու խոսքը ասում է, որ մահից հետո, Իսուս ասում է, որ մահից հետո կա ռեալ կյանք։ Ղազարոսը անունը մնում էր Ղազարոս, այդ հարուստ մարդու անունը գրված չի, բայց նրանք իրար ճանաչում էին, նա ազգում էր այդ կրակը, նա ջուր էր ուզում, որ իր լեզուն թրչեր, և ամեն բան ռեալ էր, կյանքը շարունակվում էր։ Եվ գրված է, որ մեկ վարկյանում, մեկ ակնթարթում, երբ որ Ղազարոսը մահացավ, նա հայտնվեց հայր Աբրահամի գոքում, և գրված է, հարուստն էլ մահացավ, թաղվեցավ, խոսում է նրա ճոխության մասին, բայց հանկարծ իր ճոխության հետ, այլ իր ապրած այդ կյանքի հետ զվարճությունները վերջդրվեցին, և հանկարծ միակնթարթում նա հայտնվեց մի վայրում, որտեղ կրակ էր, որտեղ հավիտենական խավար էր, որտեղ տանջանք էր, որտեղ իրապես կար լաց և ատամների կրճտում, ինչպես Հիսուսն էր ասում։ Դա ռեալ վայր էր, դա ռեալ, դա իրական վայր է, դժոխքը իրական է, և դրախտը իրական է, դա իրականությունը։ Ես չեմ ուզում, որ ոչ մեկը մեր բարեկամներից ու մեր հարազատներից ընկնի այնտեղ։ Ես ուզում եմ իմ երեխաները, իմ հարազատները, իմ ծանոթներն ու բարեկամները գան երկինք։ Ամեն։ Եվ գիտեք, անտարբերությունը սրա նկատմամբ անհասկանալի է։ Ես ուզում շարունակել, տեսեք, մահ անխուսափելի է, երկուսն էլ մահացան։ Ես ուզում եմ քեզ հարցնեմ, ինչու հարուստը ընկավ դժոխք և ինչի աղքատը գնաց դրախտ։ Այստեղ գրված չի կարծես։ Ես ուզում հարցնեմ,
Ինչու՞։ Միգուցե նա հարուստ էր, դրա համար գնաց դժոխք։ Միգուցե հարուստները աստոթակարության մեջ տեղ չունեն, ոչ։ Ղազարոսը աղքատ էր, դրա համար գնաց դրախտ, ոչ, այստեղ ուրիշ պատճառ կա, այստեղ ինչ-որ մի ուրիշ բան կա, որ ես ուզում եմ բաց անեմ քեզ։ Տեսեք գրվածը, որ նա աչքերը բարձրացրեց ու տեսավ հայր Աբրահամին և ասաց, ուղարկիր Ղազարոսին, որպեսզի իր մատը թրչի և իմ բերանը իմ լեզվիս վրա դնի, որտեղ էստեղ վարվում եմ։ Եվ Աբրահամ ասեց, հնարավոր չի դա, որովհետև մեր մեջ անդունդ կա, և կամուրջ չկա, կա ընդամենը անդունդ, և ոչ մեկ չի կարող ոչ ընդեղ գնա, և ոչ էլ ընդեղից որևից է մեկը գա ընդեղ։ Աստված անդունդը հաստատել դժողքի ու դրախտի մեջ։ Եվ եթե ես ու դու կանչված ենք դրախտի համար, եթե դու գնում ես դրախտ ու փրկված ես, ոչ մեկ չի կարող քեզ գողանալ աստո ձեռքից, ոչ մեկ ես չի կարող տեղափոխել միայն մարդը իր կամքով, և ոչ էլ այստեղից որևից է մեկը, ընկնելով դժող, հնարավոր չի, չգիտեմ, քավարանների միջոցով, քավարանը կամուրջը մարդիկ կարծում են, բայց քավարան չկա, որտեմ այստեղ պարզ գրված է, որ չի կարող ոչ մի կերպ այդտեղից գա այստեղ։ Հենպես որ պետք չի ստերին հավատալ մարդկանց հնարանքներին, այլ պետք աստծուն հավատալ։ Ամեն։ Եվ մյուս բանը, որ ասեց, երբ որ տեսավ հնարավոր չի, որպեսզի այդ մատը թրչի գա իր մոտ և հնարավոր չի անցնեն, նա մի բան խնդրեց Աբրահամին, ասեց, հայր Աբրահամ, ես քեզ մի բան եմ ուզում խնդրեմ, ես եղբայրներ ունեմ, 5 եղբայր, և ես չեմ ուզում, որ նրանք էլ այստեղ հայտնվեն, ես էլ չեմ ուզում իմ եղբայրները հայտնվեն այնտեղ, դու էլ չպիտի ուզես քո բարեկամներ ու հարազատները հայտնվեն այնտեղ, մենք չենք ուզում, բայց ասեց, խնդրում եմ քեզ, ուղարկիր Ղազարոսին, որ գնա նրանց ասի, և Աբրահամը ասեց, հնարավոր չի դա, նրանք ունեն Մովսեսին և Մարգարեներին, թող նրան լսեն։ Ինչ է նշանակում, նրանք ունեն Մովսեսին ու Մարգարեներին, Աբրահամը ասեց, թող երկրի վրայի եղած ժողովուրդը, քո եղբայրները լսեն Մովսեսին և Մարգարեներին, Մովսեսը ու Մարգարեները դա Աստծո խոսքն էր, Մովսեսը Աստծո խոսքի խորհրդանիշն էր, Մարգարեներն էլ քարոզիչներն էին։ Աբրահամն ասում էր, նրանք ունեն Աստվածաշունչը, նրանք ունեն Աստծո խոսքը, և նրանք ունեն քարոզիչներին, ինչ որ քարոզիչները կասեն, թող նրանց լսեն։ Ամեն։ Ովքեր ենք ես ու դու, ես ու դու Աստծո կողմից ուղարկված մարդիկ ենք այս երկրի վրա, որպեսզի քարոզենք ավետարանը։ Հարուստ մարդը ասաց, ուղարկիր Ղազարոսին այդտեղ, Իսուս ասեց, ես ձեզ ուղարկում եմ, որպես գառներ գայլերի մեջ, խորագետ եղեկոցերի պես և միամիտ աղավնիների պես, և Հիսուսը վերջում իր համբարձվելուց առաջ ասեց, գնացեք աշխարը քարոզեք, այսինքն ես ու դու ուղարկվածներ ենք։ Հենց այդ մարդ ասում էր, ուղարկի նրան, բայց Հիսուս ասեց, ոչ, ես արդեն ուղարկել եմ, ես ուղարկել եմ իմ խոսքը, և ես ուղարկել եմ քարոզիչներին։ Շատ անգամ ինձ ասում են, ի՞նչ պարտադիր է գնանք եկեղեցի, մենք մեր տան մեջ կարող ենք ուղակի կարդալ և ոչ, Աստծո խոսքում գրված է, ինչպես կհավատան, եթե նրանց չքարոզվի։ Ամեն։ Եվ Աստված ինքն է որոշում կարգը, Աստված ինքն է որոշում, թե ինչը ինչպես է և ով ինչպես պետք է փրկվի։ Եվ շատ պարզ ասաց, որ հնարավոր չի, որովհետև Մովսեսին ու Մարգարեներին ունեն։ Ուշադիր եղեք, հիմա տեսեք բացվում է այստեղ մի ուրիշ պատկեր, որ ցույց է տալիս այդ մարդու մեղքը։ 30-րդ խոսքում, երբ որ ասեց Մովսեսին ու Մարգարեներին ունեն, թող նրանց լսեն, նա էլ ասեց, այսինքն ես մարդ ասեց, ոչ հայր Աբրահամ, ոչ հայր Աբրահամ, ոչ հայր Աբրահամ,